Ես ինչ եք անում։ Քեզ ինչ։ Ոնց թե։ Մեր խանութի խանգարում է։ Բայց ձեզով ա թույլ տվել։ Մեր գյուղը չի, ինչ ուզենք կանենք։ Բայց գյուղում կարգ ու օրենք չկա։ Դու ինչ օրենք։ Մեր խանութի մոտ ա, ուրեմն մեր ծառն ա։ Պետք է բողոքել։ Ով ա լսելու, որ բողոքենք, լավ էլ կլսեն։ Չէ, մի չէ, իրանք ավտոներով են ման գալիս, մեզ ինչի պիտի լսեն։ Ես երեխեքը մեղք են, ասեք թող դուրս գան։ Դուրս գան, ուր գնան։ Բաս ես փոշի շնչեն։ Որ մեր քաղաքապետը խիղճ ունենա, էստեղ մի հատ խաղահրապարակ կկառուցի։ Բա մեր հարցերը ո՞նց պիտի լուծվեն։ Ինքնակառավարում։ Այս բառն արդեն տալիս է բոլոր հարցերի պատասխանը։ Ինքը, այսինքն համայնքի յուրաքանչյուր բնակիչ, կառավարում է։ Ինչպես? Մասնակցելով համայնքային գործընթացներին։ Ոմանք կարծում են, մասնակցությունը սկսվում և ավարտվում է համայնքի ավականի և ղեկավար ընտրելով։ Ընտրել ենք, թող կառավարեն։ Մյուսներն էլ մտածում են, համայնքի ավականու որոշումներին տեղյակ լինելը բավարար է, որպեսզի մասնակից համարվես։ Սա իրականում մասնակցություն է, բայց պասիվ, գրավորական։ Ինքնակառավարումը ենթադրում է գործուն մասնակցություն, ներգրավվել և ներգործել։ Համայնքի 16 տարին լրացած բնակիչները, անհատապես կամ խմբով, կարող են, ավելի ճիշտ պետք է մասնակցեն տեղական ինքնակառավարմանը։ Ինչպես? Շատ պարզ։ Հանրային բաց լսումներով և քննարկումներով, հանրային ժողովներով և շահագրգիռ անձանց հետ հանդիպումներով, հարցումներով, համայնքի ղեկավարին կից խորհրդատվական մարմինների ձևավորմամբ։ Այս ամենը նախատեսված է օրենքով։ Տեղական ինքնակառավարման մարմինները պետք է ամեն ջանք գործադրեն խրախուսելու համար բնակիչների մասնակցությունը, ընդգրկելով ծրագրերի իրականացման մեջ, սահմանելով մրցանակներ ակտիվ բնակիչների համար, ներկայացնելով պատվավոր բնակչի կոչման։ Այ հիմա հասկացանք։